Շիրակի գլխավոր մարզիչը թիմի անհաջող մեկնարկը Եվրոպա Լիգայի խաղարկությունում մի քանի գործոնների հետ է կապում։ Նախ Շիրակը չկարողացավ օգտագործել գոլային պահերը։ Վարդան Միջախչյանի խոսքով իրենք ուսումնասիրել էին մրցակցի խաղը, բայց խաղադաշտում հակաարված տալ չստացվեց։ Գորիցան կարգապահ պաշտպանություն ուներ։ Չնայած նման պաշտպանության դեմ խաղալով պետք է կարողանայինք նաև վերու տարածությունից հարվածներ շատ կատարել, որը այսօր նորից ուրեմն չկարողացանք անել։ Շիրակը մեկական գնդակ ընդունեց յուրաքանչյուր խաղակեսում։ Մարզչի խոսքով թիմը ծանր դրության մեջ է։ Պատասխան խաղին ավելի պատրաստ ներկայանալու համար քիչ ժամանակ կա։ Բարդ իրավիճակում հայտնվեցինք ու որպես տուրիստ չենք մեկնելու, եթե հակառակորդին հաջողվեց մեր հարգի տակ երկու գնդակ խփել։ Ֆուտբոլում էլ ոչինչ չես կարող բացառել, անհնարին բաներ չկար, կփորձենք երկրորդ խաղում էլ ավելի ուրեմն լավ հանդես գալ։ Հյուրերի կազմում 15-րդ և 69-րդ րոպեներին գոլի հեղինակ դարձավ բոսնիացի Ռիֆետ Կապիչը։ Թեև Սլովենիայի ակումբը պատասխան խաղից առաջ ձեռնտու առավելություն և գոլային պաշար ունի, Գորիցայի գլխավոր մարզիչը զգուշանում է Շիրակից։ Շիրակը բավականին լավ թիմ է, բայց մենք ավելի լավ գործեցինք։ Դիմակայության ելքը դեռ վճռված չէ։ Շիրակը վտանգավոր թիմ է և մենք պետք է պատրաստ լինենք։ Հաջորդ փուլ դուրս գալու շանսերը մեծացնելու համար Հայաստանի գավաթակիրը նախ պետք է չեզոքացնի մրցակցի երկու գոլի առավելությունը։ Շիրակի և Գորիցայի միջև պատասխան հանդիպումը տեղի կունենա հուլիսի 6-ին Սլովենիայում։ Հաղթողը Եվրոպա Լիգայի որակավորման երկրորդ փուլում կմրցի հունական Պանյոնիսի հետ։ Գրիգոր Ավետիսյան, Նազելի Էլբակյան, ժամը լրատվական։